Ժողովուրդը ինչ անում է ներքևից ու առանց բրթելու խնդրում։ Դարակ իշնենք ներքև ներքևից բայց։ Շնորհակալություն։ Գնանք մեր կյանքը 60 տարի կերել են։ Հիմա եկել են բանը։ Շատ զգացված եմ։ Հանգիստ եղեք, կամաց կամ ուղակի երիտասարդներ են, լավ։ Միջադ եթե ինչ-որ լրագրողան բարի օր, մենք շարունակում ենք աշխատել Օպերայի հարակից տարածքում եւ հիմա հնարավորություն ունենք խոսելու Երևանի կենտրոն վարչական շրջանի ղեկավար Վիկտոր Նասակյանին հետ։ Պարոն Նասակյան, հիմա ուզում հասկանալ այս պայմանությամբ որևէ որոշում ունենք աշխատանքները շարունակելու կամ չշարունակելու վերաբերյալ։ Մեր որոշումը միակն է, որ շարունակենք ապամոնտաժման աշխատանքները եւ վերականգնենք զբոսանգին եւ քանաչապատ տարածքները։ Խնդիրը քննարկվել է քաղաքապետի հետ։ Իհարկե, քաղաքապետի անմիջական ցուցումով։ Որոշումը ոնց հասկանալ միանշանակ այս կնաշտական շարունակվելու են։ Դուք նաև տեղեկացրեցիք, որ հիմա սպասում եք պատասխանը սրճարաններից մեկի կառավարիչներից։ Այսօր ըստ պլանի այսօր երկու կաֆեներից մեկը պետք է ապամոնտաժվեր։ Ատլանտիկը դուք տեսնում եք, կարող եք նկարել Ատլանտիկ կաֆեն ապամոնտաժվել է։ Մնացել են ընդամենը մասնատման եւ տեղափոխման աշխատանքները։ Խոսքը երկրորդ կաֆեն ջազվեն մասնակի հետևի կողմից աշխատանքներ տարվեցին ապամոնտաժման, մեր տեխնիկան փչացավ, մա երկրորդը ստեղա, իկան ուղղակի ազգային ժողովի падգամավորներ, իմ քայլը Դաշինքից, Բարգավաճ Հայաստանից եւ խնդրեցին ժամանակ բանակցելու, մենք բանակցեցինք, հասկացանք, այսինքն որ մենք շատ վճռական ենք շարունակել աշխատանքները։ Բանակ, այսինքն իրանք որևէ նոր բան չասեցին։ Падգամները կան, ասում ենք դեմ ենք բռնությանը։ Բարի, մենք էլ ենք դեմ բռնությանը։ Բռնություն բարոյանք օգտագործում են, տեղ ինչի։ Որտեղ տեղին է, որ ընդհանրապես դուք կոնկրետ վիդեո փաստեր կան, թե որոշ մարդիկ ոնց են կոնկրետ վիրավորում եւ ոստիկանները ընդհանրապես օրենքին տարին հավապատասխան իրականացեն այս գործառույթները, որովե բան որոշներին տարան ոստիկանություն, բայց արդեն տեսանք, որ եւ միանգամից եկան, ընկերժը մի ժամ մնացին վերադարձել։ Իրավիճակը բավականին լարված է, կարծես ունես բախումներ տեղի ունեցան, ինչպես դուք կբնութագրեք հիմա, ինչու նման իրավիճակը ընդհանրապես ստեղծվեց։ Հասկանալի է, որտեղ այդ բիզնեսներ են տարիներով մարդիկ բիզնես են ունեցել, բայց այդ բիզնեսն է ստացել են երշահույթներ, բայց մենք հիմա եկել ենք եւ ասում ենք, որ այլևս Երևան անտեր չի, Երևանը տեր ունի եւ ամենակարևորը, սրանից հետո բոլոր հարցերով կարող եք դիմել քաղաքապետարանի, դեմս քաղաքապետի ավականու վարչական շրջանին, բոլորը ստեղ են, բոլորը այսօր մեզ աջակցում են, մեր կողմն են, մեր աշխատակիցները։ Մենք ուզում ենք ստանանք հին Երևանը սիրուն զբոսաշրջիկների մասով, զբոսայգիների մասով, ավելացնենք, բազմապատկենք, բայց հասկացեք, հարցը ինչի օպերա է, որովհետև օպերան այստեղ ի՞նչ է երազանքով են կառուցել մի Երևան, որը պետք է ուներ օպերա եւ բալետ, բայց ոչ թե ունենային այս կաֆեները, որ ասենք ոնց եղա 60 տարի, 20 տարի երբ չեղան այդ կաֆեները, դա ինչ-որ պահից օգտվելով որոշները թույլ տվեցին, ասենք ստանան այդ ցիզամարգերը։ Սա ամենակարևոր հարցը զբոսայգին է, զբոսայգի եւ օպերայի տարածք երկու կարևոր, ասենք խոսքը չի վերաբերում մնացած զբոսայգիներին առայժմ։ Մենք հնարավորություն կտանք, քաղաքապետը տարբեր անկարիտներով ասել է, մենք հնարավորություն կտանք, կնստենք, զրուցենք, բայց այս դեպքում զրուցելու բան չկա, սրանք ընդամենը 400 քառակուսի համար տնտեսվարողներից մեկը վճարում է 90,000 դրամ, կարող եք 90,000 դրամով ծայրամասում տուն գտնեք։ Այստեղ գերշահույթների մասին է խոսքը, մեզ ասում են 300 աշխատատեղ, պարզվում ընդամենը 12 աշխատատեղ, մեր ընդամենը մի քանի օր առաջ մենք ցույց տվեցինք, որ մեր ավական անդամների եւ քաղաքապետի եւ մեր բոլորի թիմի գլխավորությամբ մենք խնդիր ունեցանք ունեք ասկադի սրճարաններ հետ, բայց տեսանք, որ մենք կանգնեցինք բիզնեսի սրճարանների կողքին։ Շատ լավ, մենք ժամանակ ենք ծավալում, շատ ներողություն եմ խնդրում։